Մարի լույս Քրիստոսի սիրելի երեխաներ, թող Աստված ձեզ օրհնի, որ ձեր հոգու փափագը լինի ավելի Աստծուն մոտենալը։ Ահա այս է պատճառը, որ մենք ամեն օր մաղթում ենք ձեզ Քրիստոսով բարի լույս։ Պարքևել, իսկ դուք այսօր արդեն հասցրել եք Փառք տալ Աստծուն իր բարությունների համար։ Եվ ընդհանրապես սիրում եք երկրպագել Աստծուն։ Իսկ ինչպես են երկրպագում Տիրոջը։ Տեր Հիսուսը Սամարայի կնոջն ասաց. «Կգա ժամանակ, եւ արդեն եկել է, որ Աստծուն երկրպագողները պիտի երկրպագեն նրան հոգով եւ ճշմարտությամբ»։ Միգուցե հիմա դու ասես. «Աստված գիտե իմ սիրտը, եւ գիտե, որ ես նրան երկրպագում եմ հոգով եւ ճշմարտությամբ»։ Գիտես, սիրելիս, ճառը ճանաչում է իր պտուղից, այնպես որ քո կյանքի ընթացքը պետք է ցույց տա, թե դու ինչպես ես Աստծուն երկրպագում։ Եկեք դիտենք մի մուլտֆիլմ, որտեղ մի անձնավորություն հարցնում է Հիսուսին. «Վարդապետ, ինչպես անեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ»։ Իսկ Տերն ինչպես հաճախակի, այնպես էլ այս անգամ պատասխանեց առակով. «Իսկ ո՞ր առակներ այդ»։ Այդ մասին կզրուցենք մուլտֆիլմը դիտելուց հետո։ Իսկ հիմա թողեք բոլոր կողմնակի զբաղմունքները և ուշադրությամբ դիտեք այն։ Without me, how can his work be done? Բարի Սամարացի, իմ ձեռքերը հենց Աստծո ձեռքերն են, առանց ինձ ինչպես նա պետք է իր գործը կատարի, ես կհասնեմ այն բանին, ինչ որ Աստված ինձ կտա, նրա հետ հաղորդակցվելուց իմ մեջ կգա սեր և բարություն, ես կլինեմ նրա ժշկարար ձեռքերը, իմ ոտքերը Աստծո ոտքերն են, առանց ինձ նա ինչպես կգնա աղքատների մոտ, ես կգնամ այնտեղ, ուր ինքը կգնա, օրհնում եմ բոլորին, նրա համար ես կգնամ այնտեղ, ուր երբեք չեմ եղել, օգնիր ինձ, Տեր Աստված, որպեսզի ես մերձավորի նկատմամբ կամեցող լինեմ, որպեսզի ինձ փոխարեն, դու տաս նրանց, օգնիր ինձ, Տեր Աստված, որպեսզի ապրեմ այնպես, որ ինձ մերձավորը իմանա, որ դու միշտ ինձ հետ ես, իմ բերանը Աստծո բերանը, առանց ինձ ինչպես կլսեն իր ձայնը, ես խոսում եմ այն, ինչ ինքն է ասում, տալիս եմ սեր և կյանք ամեն օր, և ով իմ կողքին է, լսում է նրա խոսքը։ Without me, how can his voice be heard? I will say what he would say, speaking love and life each day, and everyone who's near will hear his word. Երանի ձեր աչքերում, քանի որ շատ թագավորներ և մարգարեներ փապակեցին տեսնել ձեր տեսածները և լսել ձեր լսածները, բայց չտեսան և չլսեցին։
Ներիր, վարդապետ, թույլ տուր մի հարց տամ. Ինչ պետք է անեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ? Դու գիտես պատվիրանները? Ինչ է ասվում այնտեղ? Ինչպես ես դու այն հասկանում? Պատվիրաններում ասվում է, սիրիր քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով, քո ամբողջ զորությամբ և քո ամբողջ էությամբ։ Եվ էլի, սիրիր քո ընկերոջը քո անձիպես։ Իսկ ինչ է ասվում պատվիրանների մեջ? Դու ճիշտ ասացիր, այդպես վարվիր և կփրկվես։ Իսկ ով էին ընկերը? Ես լսեցի, հիմա դու լսիր։ Մի մարդ Երուսաղեմից Երիքով էր գնում։ Այս ճաշը տար այն մարդկանցից մեկին, Ջոշ։ Եղավ, հայրիկ։ Տասնվեց, տասնյոթ, տասնութ, տասնինը, կսատ։ Երեցեք, պարոն, ահա ձեր ճաշը։ Ապրես, շնորհակալ եմ տրաս։ Այո, շնորհակալ եմ փոքրիկս։ Իհարկե, հիմար, բայց նա դեռ քո ճաշը չի բերել։ Իսկ որտեղ է իմ ճաշը։ Ես հիմա այն կբերեմ, պարոն։ Կատարել կողոպուտ շատ զվրճելի է, բացի դրանից եկամտաբեր գործ է։ Իսկ ինչ որքան կհասնի։ Արի հավասար կիսենք։ Վերցրու։ Շնորհակալ եմ քեզանից, հիմա ես այնքան հարուստ եմ, որքան և դու։ Այո, այո, այո։ Հետ պետք է մենք կրկին կողոպտենք։ Ես մի մտահղացում ունեմ, հիմա մենք կգողոպտենք Երիքով գնացող ճամփորդներին։ Նրանք չեն հասցնի մեր փողերը ծախսեն այստեղ։ Ես կարող եմ նրանց հոխից գալ։ Դե իհարկե, դա քո աշխատանքն է, դու պետք է սպանես նրանց։ Մեռած ճամփորդը չի կարող զինվորներին պատմել, թե ով է իրեն կողոպտել։ Իսկ ես ինչպես իմանամ, որ նա մեռել է։ Երբ նա կդադարի շարժվել, նա դա… Այ քեզ հիմար… Ինձ դուր չի գալիս, երբ դու ինձ հիմար ես անվանում։ Ես ինձ մոտ միամից ստացվեց։ Ես ուզում եմ ասել, որ դու հիասքան չես, ինչպիսի հիանալի ես… Չեքվեք իմ պանդոպից, ես մարդասպաններին ու գողերին չեմ ուզում ծառայել։ Ջոշ, մազիր, զինվորներին կանչիր։ Զինվորներին? Ոչ, ոչ, միայն ոչ զինվորներին, ոչ, ոչ, ոչ մի զինվոր, մենք արդեն գնում ենք, մենք գնում ենք… Ես դեռ իմ ճաշը չեմ գերել։ Մենք գնում ենք, Նադաբ, խնդիրներ պետք չէ առաջացնել։ Բայց չէ, որ ես սոված եմ, ես ուզում եմ իմ ճաշը ուտել։ Ես վախեցա, հայրիկ։ Այստեղ Երիքովում նրանք ոչ մեկին չեն կողոպտի։ Բայց ցավում եմ այն մարդկանց համար, ով վաղը Երուսաղեմից Երիքով կգնա։ Ինչ ես դու այսօր մշրում, հայրիկ։ Վազելի, ուսակալի հատուկ խոհանոցի համար։ Այդ թունդ սև բիմարը, Յավակը զուս է, հիանալի է, Ռեբեկա, դու իսկական համեմունքներ վաճառող է աղջիկ ես։ Ես բոլոր համեմունքները գիտեմ, այս սրանք Ինկաստանից են, ահա սրանք Սաբահից են, թունդ կարմիր բիմարը Չինաստանից է։ Ո, ոչ, հայրիկ, ահանոն է, Յավակը զուս բերված սև բիմարի պարքին է հասել։ Ահարո
Հիմա ստիր այստեղ Արոն։ Ինչու ես դու գնում երիքով, եթե մայրիկը չի ուզում։ Երիքովում ես կարող եմ ապրանքը ուղիղ վաճառականից գնել։ Ու գնեմ աշխարհի ամենաթունդ և ամենալավ դիդարը։ Ասում է։ Արակ, Ռեբեկա, ջուր բեր։ Արոն։ Aaron, այլևս երբեք համենուր չուտես։ Երբեք։ Никогда. Երբեք։ Երբեք։ Ես քո ճանապարհորդության համար ամեն բան պատրաստել եմ։ Դու ես լավ ես պահել, Aaron։ Այդ դեպքում, ինչու ես դու բոլորովին թաց։ Մի բան ուտելը այնքան հիմարություն է, որքան միայնակ ճանապարհորդել Երիքով, ինչպես քո հայրը։ Բայց ճանապարհորդությունը մեզ կհարստացնի ձեզ բագատը մի բոլ։ Ես ավելի նախընտրում եմ լինել ախտատրիարքի, քան հարուստ որդեվայրի։ Ահա, նայիր, ոչ ոք չի իմանա, որ ես փողում եմ, և ոչ ոք չի փորձենց կողոպտել։ Դե լավ, մնաք կարող։ Հայրիկ, կարելի է ես քեզ հետ գամ, Ռեբեկա, տանը մնա և մայրիկին օգներ։ Մայրամուտի ժամանակ ես կլինեմ Երիքովում։ Զգուշ եղիր, Եզրաս, մինչ հանդիպում, հայրիկ։ Ինչ է դու չես ուզում, որ զին ծառան տանի։ Այս քուրակը ինքնուրույն վերջին հավատարիմ կենդանին է, ես անձամբ եմ ուղին նրան տանել։ Ուրեմն խոսք դուր, որ Երուսաղեմ չես մտնի։ Մի անանք ստացիր, մայրիկ, ոչ բոլորիան է վենատում մեզ սամարացիներիս։ Չգիտեմ, քաղաք, եղիր զգուշ, մնաս բարով, մայրիկ, ես Երիքովում կլինեմ մինչև մութը ընկնելը, թող աստված պահապան լինի քեզ, որդիս։ Ես պատրաստ եմ, պարոն, շատ լավ, տար այս մագաղակը Դամասկոսի սինագոգ, ես ճանապարհին չդանդաղես, չեմ ուշացնի, չեմ, որ ես Աստծո մոտ ծառայության մեջ եմ, դու քահանա ես, ինչ որ դու անում ես, դա Աստծո ծառայությունն է, այո, իհարկե, ամենայն բարիք քեզ, պարոն, ես կլինեմ Երիքովում, մինչև մութ ընկնելը։ Լսիր, ուշադիր, մի դիպչիր որևէ անմաքուր բանի, հակառակ դեպքում Գալիլեայից վերադառնալուն պես ստիպված ես ասել մաքրման բոլոր կանոնակարգով։ Ճիշտ ասած, ես ուզում եմ գնալ ուղիղ Կապառնայում, քանդը շրջանցել ամբողջ Սամարիան։ Ինչ, դու կգնաս Սամարիայի միջով, իղծ է այն, դրանից հետո դու ընդհանրապես չես կարող մաքրվել, բայց Երիքովով երկար չէ գնալը, ամեն դեպքում ավելի լավ է, քան գործ ունենալ սամարացիների հետ, հիշիր այն հեսու, և իր ուշադիր։ Եվ ճանապարհից մի շեղվիր։ Ցանկանում եմ քեզ բարի ճանապարհ, շնորհակալ եմ, պարոն։ Ավ ես դու, և ինչն եք ես Երուսաղեմ բերել։ Մինչև մովաբացին դի երկիր գնալու, ես ուզում էի գնել խմելու ինչ-որ բան, ես Սամարացի ես։ Սամարացի ես։ Ես այդպես էլ գիտեի։ Սամարացի, ոչ մի Սամարացի Երուսաղեմում, վերադարձիր քո Սամարիան։ Մենք քո նմաններին չենք անդուրժի Հրեաստանում։ Չքվիր այստեղից։ Ընդրում եմ, կանգ առեք։ Ճիշտ է, չքվիր այստեղից, Սամարացի, վախկոտ։ Այն ինչ աղմուկ է։ Ես լսեցի, որ գոռում և դուրս էին վրընտում Սամարացին։
Ախ, այդ սամարացիները հաստատնին վեճ է սարքել։ Ինչու է նա Սամարիայից դուրս եկել։ Ես էլ եմ այդպես մտածում։ Մնաս բարով, իմ ընկեր։ Համոզված եմ, որ միանգամից կռահեցի, որ այդ մուլտֆիլմը նկարահանվել էր բարի սամարացին առակի հիման վրա։ Թեև մուլտֆիլմը չավարտվեց, բայց կարծում եմ ձեզ համար պարզ դարձավ, թե ինչպես են երուսաղեմացիները ապրում սամարացիներին։ Այս մուլտֆիլմը իր մեջ ունի շատ դաստիարակչական խրատներ։ Մեր հաջորդ հաղորդման ժամանակ ցուցադրենք մուլտֆիլմի շարունակությունը, որտեղ ձեզ ավելի պարզ կդառնա, թե ինչ դաստիարակչական խրատներ կային այսօրվա մուլտֆիլմում։ Իսկ մինչ մեր հաջորդ հաղորդումը, դուք եք ձեր հերթին աղոթեք Աստծուն, որպեսզի Աստված բացի ձեր միտքը հասկանալու, թե ինչպես ապրել այս երկրի վրա, որպեսզի արժանի լինեք Աստծու առաջ բաց ճակատ կանգնելու և լսելու Սուրբ Աթոռից եկած խոսքը, որ կասի ձեզ. «Ապրես, բարի և հավատարիմ ծառա, մտիր իմ հոր ուրախության մեջ»։ Դա Աստված, սիրելի երեխաներ, որ այդ ուրախությունից ձեզանից որևէ մեկը չզրկվի։ Եվ այս խոսքերով մեր ստեղծագործական խումբը մաղթում է ձեզ բարի լույս, բարի առավոտ և բարի ծրագրեր մեր Տեր Հիսուս Քրիստոսով։